բնական է։ Մեկ էլ այսօր կառավարության որոշումներից մեկով տեսա, որ կառավարության ղեկավարին, այս դեպքում ձեզ սպասարկող մեքենայի պետհամարանիշը այսուհետ պետք է լինի Ultra Gold Հայաստանի դրոշը եւ ընդամենը մեկ թիվը։ Սա նորից հիշեցրեց ձեր խոսքի ու գործի տարբերությունը։ Նախկինում, երբ որ դուք նոր եք ստանձնել այս պաշտոնը, հայտարարում եք, որ երկրի ղեկավարի մեքենան չպետք է ունենա գոլդ համարներ, պետք է հասարակ լինի։ Այն ժամանակ նույնիսկ հասարակ համարով էր ձեր Mercedes-ը 136 ու 01 կամ ՍՍ։ Հիմա տենց գնալով ավելի տենց գոլդացավ, հիմա էլ ավելի գոլդ է դառնում։ Սա օրինակ ո՞նց եք բացատրում։ Այդքան էական հարց չի, ուղղակի հիշեցրեց։ Չէ, էական հարց է։ Ես կարծում եմ, որ այդ թվում դուք գիտեք, որ մենք ժամանակի ընթացքում որոշ մոտեցումներ, այո, վերանայել ենք եւ վերանայել ենք այն տրամաբանությամբ, եւ մենք նաեւ այդ թեմաներով խոսակցություն ենք ունեցել, որ մենք այնուամենայնիվ պետական որոշակի ատրիբուտներ կա, որ մենք պարտավոր ենք պահել, եւ այդ ատրիբուտները պահելը մեր անձնական քմահաճույքի հարց չի, այլ պետական արարողակարգերի հարց է, եւ մենք պետքա մաքսիմալ փորձենք այդ արարողակարգերը պահել։